Սայլ է վտանգավոր, որ կարող է լինել արված եւ բացվում է հաշիվը, տեսեք որքան ակնթարթ նախապեսումներ անել, ահա խլում է մենապայքարում գնդակը, Շվենդին շարժվում է առաջ, Սերգեյ Մուրադյանը կորցրեց գնդակը, որ Մատինյանն էլ անզոր էր փրկել մեր հավաքականին եւ այսպես Շենդերբեուի կիսապաշտպանն է իրացնում այս անկյունային, Կրկին բարձրից փոխանցում եւ պետք չէ թույլ տալ, տղաներ պետք չէ, ավելի այս ժամանակ ունենք այս իրավիճակից դուրս գալու համար, ինչպես կարելի է թույլ տալ արված կատարել այդ դիրքից, Դարոն Իսկենդերյանը ուշանում է, Նարեկ Ալավերդյանը ուշանում է, 4-5 ֆուտբոլիստ կենտրոնացել է դարպասային հրապարակում և հսկայական գոտի, Պարա Իսկենդերյան առաջ է պետ ճարժվել, Արագանում է Իսկենդերյանը, Տարախչյան, Տարախչյան գոլ, մենք իսկապես շանսեր ունենք փրկվելու, Դարոն Իսկենդերյանի փոխանցումը հրաշալի էր և Գևորգ Տարախչյանի ոչ պակաս լավ հարվածը, 1-2 թերացան պաշտպանները, կենտրոնական պաշտպանները այնտեղ Ադրիան Բայրամին եւ Վայդի Դայկոն չկարողա